Երևան իմ տուն։ Այս խորագրով այս տարի կնշվի Էրեբունի Երևանի 2796-ամյակը։ Ծրագիրը կմեկնարկի սեպտեմբերի 30-ին։ Ինչպես նշեց Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքյասյանը, միջոցառումների սկիզբը կտրվի կարևոր մի ձեռնարկով։ Երևանում 2796 կարիքավոր ընտանիքների կայցելեն քաղաքապետարանի աշխատակիցները և նվերներ կանձնեն՝ կենցաղային իրեր, հագուստ, տեխնիկա և այլն։ Քաղաքապետի տեղակալի հավաստմամբ այս ծրագիրն ունի սոցիալական նշանակություն և հանրակրթական դպրոցներում կհայտարարվի Երևանի իմ տուն խորագրով շարադրությունների մրցույթ։ Լավագույն 3-ին քաղաքապետարանը կպարգևատրի։ Ուզում եմ հենց սկզբից տեղեկացնել, որ այս տարվա ծրագիրը ունի երկու առանձնահատկություն, որոնք նորություն են նախորդ տարիների համեմատության մեջ։ Այս տարի հոկտեմբեր 10-ին պատկերասրահում տեղի կունենա ուրեմն կոնֆերանս Երևան 2025 խորագրի ներքո, ուր բանախոսները, զեկուցողները կներկայացնեն Երևան քաղաքի տեսլականը շուրջ 10-12 տարի անց։ Այն պատկերացումները, որոնք ունեն պատկան մարմինները, պատկան ոլորտները այս կամ այն, և կարծում եմ կլինի բավական ակտիվ քննարկում։ Այն միջազգային կոնֆերանսը մասնակցություն կունենան ամենատարբեր քաղաքներից պատասխանատուներ, մասնագետներ, ինչպես նաև պաշտոնական հյուրեր։